Հայկական հեռուստա եթերի առաջին և միակ հաղորդաշարը, որն անդրադարձավ մեր հայ շոու բիզնեսի ամենից ամենաիրադարձություններին, ցանկով մենք ճշգրիտ և հավաստի պարզաբանումներ, իհարկե ամենից ամենանևողջույն։ Դուք շարունակում եք դիտել ամենից ամենաժամանցային եթերը, և այս պահին ձեր էկրաններին է ամենից ամենաաստղային շքերթը, որը վարում եմ ես, Լիաննա Տերմինասյան։ Եվ նախքան մեր այսօրվա հիմնական անվանակարգին անցնելը, ուզում եմ ծանոթացնել ձեզ, թե որ աստղային այս անգամ ընդգրկվեց հյումեր, ով է նախ օրագրի շրջանակում։ Այս շաբաթով են անխորագրի շրջանակում հայտնվեցին Ռաֆ Հարությունյանը, Արթուր Մարատիչը, Սրբուհի Ավանեսյանը և Մկող Քեբաբչյանը։ Ուշակելու են նրանք, ով են անխորագրի այսօրվա հերոսին բացահայտվելու է քիչ անց։ Հետևեք եթերին։ Ով է նախորագրին, մենք դեռ այսօր կանդրադառնանք։ Դե իսկ այժմ հայտարարում եմ մեր այսօրվա հիմնական անվանակարգը։ Ամենից ամենաաստղային բուսակերներ։ 21-րդ դարում շատ տարածված է դարձել բուսակերությունը։ Հատկապես այդ ուղին բռնում են հանրաճանաչ հայտնի մարդիկ։ Ոմանք գնում են այդ ճանապարհով, որովհետև կարողանում են առողջ ապրել այդ երբ, իսկ ոմանք իրենց ներկայացնում են որպես կենդանիների պաշտպան։ 21-րդ դարում բուսակերությունը դարձել է շատ ակտուալ մի երևույթ։ Հատկապես բուսակեր են դարձել շատ ու շատ հանրաճանաչ մեդիա դեմքեր, հայտնի մարդիկ, ոմանք ընտրեցին այդ ճանապարհը, քանի որ կարողանում են առողջ ապրելակերպ, իսկ ոմանք իրենց ներկայացնում են որպես կենդանիների պաշտպաններ։ Մի խոսքով, այսօր ներկայումս հասարակությունը բաժանվում է նաև ըստ այդ չափորոշիչի։ Հետաքրքրական է նաև, որ շատ մարդիկ չեն տարբերակում վեգաններին ու բուսակերներին, իսկ նրանց միջև կա բավականին լուրջ տարբերություն։ Վեգաններն ըստ էության այն մարդիկ են, որոնք իսպառ հրաժարվել են կենդանական ծագում ունեցող սննդամթերքից, միս, ձու, ձկնամթերք, ինչպես նաև կաթնամթերք, իսկ ահա բուսակերները հրաժարվել են միայն մսից։ Մի խոսքով, հենց այս հետաքրքիր ու ակտուալ թեմայի շուրջ էր խոսելու մեր այսօրվա ամենից ամենաբուսակերներն ու վեգանները, այնպես որ հետաքրքիր բացահայտումներ ու անկեղծ խոստովանություններ դիտում ենք հենց այս պահին։ Ստացվեց այնպես, որ 3 տարի առաջ կտրուկ որոշեցի նիհարել ու սննդակարգիս մեջ զգալի փոփոխություններ մտցնելով նիհարեցի։ Հենց այդ ժամանակ հասկացա, որ օրգանիզմս այլևս մսի կարիք չունի։ Լիաննա Հակոբյան։ Չօգտագործելով մսամթերք և ձկնամթերք ունեի ավելի շատ էներգիա, քան եւ ես օգտագործում եմ դա։ Զվատ ինքնազգացողություն չեմ ունեցել երբևիցե, նման խնդիր չի առաջացել։ Ուտում էի ուղղակի բանջարեղեն, մրգեր եւ ինձ զգում էի շատ լավ։ Այդ ընթացքում ես սպորտալ էի այցելում, այսինքն այնպես չէ լինում, որ էներգիաս իջնում էր, չէի կարողանում ֆիզիկական ինչ-որ ակտիվություն ցուցաբերել։ Давай, Софи, энергичнее, давай, давай. Вы тоже стараетесь, милая дама. Так, берем мячи. Молодцы, отлично, живее, живее, очень хорошо. Սպիտակուցների պակասությունը, այն մթերքները, որոնք ունեմ, սպիտակուց, օրինակ նույն ինքը սիսերը, հնդկաձավարը, բրոկոլին, իհարկե, ինքը չունի այն քանակությամբ սպիտակուց, որը պարունակում է մսամթերքը, ուղղակի դրանց օգտագործումը արդեն ավելի շատ պետք է լիներ։ Ու եթե ինչ-որ հավաքույթ էր լինում մեր տանը կամ ընկերների մոտ, որ պետք է ուտեն, օրինակ, լամաջո, ես կարեի պատվրեի նույնը իմ ուզած տեղից ու կգար ինքը արդեն վեգան տարբերակով։ Լիաննան անկեղծ խոստովանում է, որ ինքը հրաժարվեց մսից, բայց ոչ ձվից ու կաթնամթերքից։ Այլ կերպ ասած, ինքն իրեն դասեց ոչ թե վեգանների, այլ բուսակերների թվին։ Իսկ եթե ավելի ստույգ, Լիաննան դարձավ օվո-լակտո-վեգան։ Ինքը հա ճյուղերից մեկին է պատկանում, որ դու կարող ես չօգտագործել մսամթերք, ձկնամթերք, բայց դու կարող ես օգտագործել կաթնամթերք, ինքը կոչվում է օվո-լակտո-վեգան։ 1200 калорий. Ежедневные занятия спортом, бассейн, сеансы обливания и все в таком духе. Предупреждаю, вы здорово помучаетесь. Լիաննան այս պահին սպասում է բալիկի և հղիության բարեհաջող ընթացքի և երեխայի առողջության համար ինքը նորից սկսեց ուտել միս։ Իհարկե կան մարդիկ, ովքեր հղիության ընթացքում նույնպես լինում են վեգան, բայց դա շատ բարդ է իմ պարագայում, երբ որ ստուգումներից հետո հասկացանք, որ վիտամինային շատ ուժեղ պակասություն կա։ Սկզում ինձ նշանակեցին վիտամինային կոմպլեքսներ, դեղորայք, որպեսզի կարողանամ հղիությունս անցկացնել որպես վեգան, բայց արդեն տուն գնալուց ու մտածելուց հետո հասկացա, որ ինձ համար կարևորը երեխայի առողջությունն է, ու հասկացա, որ ես հենց կօգտագործեմ մսամթերքը, ոչ թե այդ դեղորայքը եւ վիտամինները։
Ох, как аппетитно смотрится. Պետք ասեմ, որ ես իսկապես չեմ սիրում մսա մթերք, հիմա ուտում եմ, որովհետև պետք է, բայց իմ ֆավորիտ ուտելիքները չեն։ Մայրականում շատ փոխվել է իմ ցանկությունները, ամեն առավոտ պետք է պարտադիր ուտեի վարսակի շիլա, այս հղիության պարագայում ես ուղղակի չեմ կարող նույնիսկ նայեմ վարսակի շիլային, սահավոր չեմ սիրում, նույն մրգեր կային, որ շատ սիրում եմ, հիմա արդեն փոխվել է, ես չեմ սիրում, քաղցրեմ ուտում, պաղպաղակ եմ ուտում։ Տիրեստոն եմ աղիչ։ Мёду или сгущенного молока? Тебе мёду или того и другого? И того и другого, и можно без хлеба. Այդ ամենի Լիանա Հակոբյանը հավելեց. Ծննդաբերությունից կերակրումից հետո ես նորից հանձնելու եմ իմ սիրած ապրելակերպին ֆիթնես, առողջ սնունդ, մսամթերքը իհարկե դա մի քիչ բանավեճա, ինքը օգտակար է, օգտակար չի, ուղղակի իմ համար, իմ տեսանկյունից ես չեմ ուզում իրան օգտագործեմ, այսինքն ես հիմա ուտում եմ մսամթերքային չեմ ամեն ինչ, բայց ես հաճույք չեմ ստանում նենց, ոնց որ ես ուտում եմ աղցան, ես սովորել եմ երևի դրան, ու հիմա էլ մեկ-մեկ, որ ինչ-որ մի տեղ գնում ենք ու ես սկսում եմ պատվիրել դդմապ ու հետո աղցան, իմ ամուսինին դրա չմայնանում, ասում է չէ, դու չես պատվիրելու, հետո… Անդրադառնալով համաշխարհային շոու բիզնեսի ամենից ամենաաստղային վեգաններին, կուզեմ հիշատակել հոլիվուդյան աստղ Գվինեթ Փելթրոյի անունը։ Գվինեթը սկզբունքային վեգան է, ինչի մասին վկայում է նաև այն փաստը, որ ինքը հանդիսանում է վեգանների համաշխարհային համայնքի անդամ։ Ինքը շատ ակտիվ նկարահանվում է ֆիլմերում, հանդիսանում է մի քանի գովազդային արշավների դեմ, զբաղվում է բարեգործությամբ, ինչպես նաև դաստիարակում է իր երկու հրաշք բալիկներին, և այդ ամենի հետ մեկտեղ նաև հասցնում է գրել գիրք առողջ ապրելակերպի մասին և փայլել իր գեղեցկությամբ բոլոր բոհեմային իվենթներին։ Ներասանուհին անկեղծ խոստովանում է, որ իր անսպառ էներգիան պայմանավորված է հենց նրանով, որ ինքը վեգան է, և իր վեգանությամբ ինքը հորդորում է նաև իր երկրպագուներին, որպեսզի իրենք էլ հետևեն նման կարգի ապրելակերպին և դառնան բուսակեր։ Մի խոսքով, մենք վերադառնում ենք մեր այսօրվա շքերթի մասնակիցներին և իրենց անկեղծ խոստովանություններին այս ամենի վերաբերյալ։ Մոտ 7 տարի առաջ մեր ընտանիքը դարձավ վեգան։ Ես եւ ամուսինս Գարիկ Պապոյանը եկանք այն քայլին դիտակցված երկարատև ուսումնասիրություններից հետո։ Մարիաննա Վարդանյան։ Սկսեցի վեգան սննդակարգի մասին մտածել եւ ուսումնասիրել, թե ինչերը բացառելով ինչերը պիտի ինտեգրեմ սննդակարգում, եւ սկսեցի բաղադրատոմսեր մտածել, որոնք ինձ ավելի ոգևորեցին, եւ մեր տուն եկող հյուրերն էլ միշտ ասում են՝ դու պատրաստի այն, ինչ որ ձեր համար ես պատրաստում, եւ այսպես ազարտի մեջ ընկնելով սկսում ենք մեր կենսակերպը փոխել։ Մեր ընտանիքում երեխաները գիտեն, որ մենք վեգան ենք, ուտում են տանը այնպես, ինչպես մենք, բայց երբ դուրս են գալիս, ուտում են մսային ուտեստներ, մենք դա չենք արգելում, հասկացանք, որ իրանք պետք է հասակակիցներից չտարբերվեն ու լինեն մաքսիմում ինտեգրված իրանց շրջապատի մեջ։ Շատերը թերևս հետևում են Մարիաննայի ստեղծած Instagram-յան բլոգին, որտեղ ինքը ներկայացնում է վեգանների համար նախատեսված տարբեր տեսակի ճաշատեսակներ և թխվածքներ։ Ես իմ բլոգը սկսել եմ գրեթե 3 տարի առաջ, երբ որ COVID-ն էր, միշտ սիրել եմ էսթետիկ մատուցել սնունդը, ես սկսեցի լուսանկարել իմ պատրաստած ուտեստները եւ տեղադրել Instagram-ում, չունենալով ընդհանրապես միտում, բլոգ ստեղծել, կոնտենտ հավաքել։ Ես տեղադրեցի ու հասկացա, որ մարդիկ շատ արձագանքում են իմ տեղադրած կոնտենտին, եւ հատկապես նրանց շատ ոգևորում է այն, որ տեսնում են ուտեստներ, որոնց բաղադրության մեջ այս կամ այն ինգրեդիենտը տեսնելով շատ զարմանում են։ Դրանց շարքում էր կարմիր լոբուց բրաունիները, և իմ բլոգի ամենասկզբի և ամենահամեղ ուտելիքը վեգան լամաջուներն են, որոնք միջև օրս էլ մեր ընկերական շրջապատի կողմից շատ մեծ ոգևորության են արժանանում։ Լամաջուները իրականում առանց մսի են, բայց այնքան համով են, որ շատերը մսակերներից ասում են, որ մսով լամաջոյից համով է։ Հիմնական ինգրեդիենտը ին լամաջոների կարմիր լոբին է էլի, և վերջերս ես մի հոլովակ էի տեղադրել սիսերի եփուկից, այսինքն արգանակից, պատրաստել էի բեզե, որը ընդհանրապես չէր զիջում ձվի բեզեի, այսպես լավ փրփրել է։
Սիսերը թրջում եք ամբողջ գիշեր, հետո դնում եք եփվելու։ Վրայի փրփուրը դեռ ակվաֆաբան չէ։ Եփված սիսերի արգանակն առանձնացնում եք, թողնում եք սառչի, հետո դնում եք սառնարանը լավագույն էֆեկտը ստանալու համար։ Մի քանի ժամ կամ 1 օր մնալուց հետո կարող եք հանել սառնարանից եւ պարզապես հարիչով հարել, ավելացնելով մոտ 1 լիմոնի հյութ եւ 3 քառորդ բաժակ շաքարի փոշի։ Ստացվում է իդեալական բեզե առանց ծվի։ Եվ հետո ես պարբերաբար ներկացնում եի հետաքրքիր աղցաններ եւ նաեւ միջի բաղադրիչների օգտակար հատկությունների մասին եմ տալիս ինֆորմացիա։ Իմ բլոգում ես արդեն ունեմ մոտավորապես 70,000 հետևորդներ, երևի կեսից ավելին վեգան չեն։ Մարդիկ ինձ գրում են, հետաքրքիր բաղադրատոմսեր ունեք եւ շատ համեղ, մենք պատրաստում ենք, չնայած որ մենք միս ուտում ենք եւ ինչ որ պարտադրական ուղղվածություն ես չունեմ, քարոշչական։ Մարիանան անկեղծ խոստովանում է, որ իր բլոգում հաճախ ուղղվող հարցերից մեկը թերևս կապված է, թե որքանով դժվար էր հրաժարվել մսից և կենդանական ծագում ունեցող մնացած այս սննդամթերքներից։ Յուրաքանչյուր փոփոխություն մարդու կյանքում պետք է լինի շատ սահուն եւ աստիճանական։ Մենք երբ փորձեցինք արդեն փոխել մեր սննդակարգը, մենք միս ուտում էինք շաբաթը 1 անգամ, հետո 2 շաբաթը 1 անգամ ինչ-որ ժամանակաշրջան հետո եւ հետո արդեն ամիսը 1 անգամ։ Այսպես աստիճանական անցումով ավելի հեշտ է ստացվում եւ աստիճանաբար արդեն չես զգում մսի կարիք եւ առհասարակ քո օրգանիզմը սովորում է բուսական ծագման մենյուին։ 3 փոքրիկ գլուխ սոխը եւ 2 պճեղ սխտորը բլենդերում ենք եւ սոխառածանում։ Ավելացնում ենք նախորոգ լվացած եւ թրջած բրինձը։ Մանր կտրատում ենք մաղադանոսը եւ համեմը, ավելացնում լոլիկ եւ ստացված զանգվածը ավելացնում ընթանուրին։ Առանձին տարայի մեջ իրար խառնեք լիմոնի հյութ, եռացրած ջուր, ձետ եւ աղ, լցրեք ընթանուրի վրա եւ եփեք։ Մի գաղտնիք էլ բացայտեմ, երբ որ մենք նոր ենք ամուսնացել, ես առհասարակ այն հայկական ավանդական ուտելիքները պատրաստել չգիտեի։ Շատ զրոյական ա եղել եւ իմ հետեւորդների մեծամասնությունը երևի չեն կարողանում մարսել այն ինֆորմացիան, որ ես իրականում պատրաստել չեմ իմացել եւ հասել եմ Արկա նախ սիրում էր մսային կծու մեքսիկական խոհանոց եւ ես փորձում էի ինտերնետից հանել այն համեղ բաղադրատոմսերը, պատրաստել ռեստորանի նման, ոչ թե ինչ-որ տնական ուտելիքներ եւ ինձ մոտ շատ-շատ սկսել էր ստացվել եւ քանի որ իմ մորական կողմը պարսկահայերեն, համեմունքների հետ ինձ մոտ շատ հեշտ էր ստացվում եւ այդպես սկսել էի էքսպերիմենտներ անել նաեւ այն ժամանակ, երբ որ մսակեր էինք։ Փաստորեն վեգանիզմը ինձ համար երկրորդ էքսպերիմենտն էր։ Այդ ամենին Մարիաննա Վարդանյանը հավելեց։ Առհասարակ բնական ծագման յուրաքանչյուր բանի կողմնակից եմ։ Կոսմետիկ միջոցների դեպքում եւս, այսինքն մաքսիմալ ինտեգրված եմ, բայց չեմ կարող բարի բուն եւ խոր իմաստով ինձ բնութագրել որպես վեգան, որովհետեւ վեգանիզմը ավելի շուտ փիլիսոփայություն է, քան միայն սնվելը կամ միայն կենդանիների պաշտպանությունը։ Լվանում ենք սոյայի ծիլերը, չորացնում։ Ավելացնում ենք նախապես խաշված քինոան, այսբերգ լետուսը, երկար-երկար քերած գազարը եւ վարունգը։ Հիանում ենք պայծառ գույներով։ Աղցանը համեմում ենք աղով, պղպեղով, սոյայի սոուսով, բալզամիկով եւս ցանկության մի քանի կաթիլ կծու սոուսով։ Լավ խառնում ենք եւ վայելում։ Բարի ախորժակ։ Շարունակելով համաշխարհային շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային բուսակերների թեման, եւ այս անգամ կուզեմ հիշատակել հոլիվուդյան աստղ Բրեդ Փիթի անունը։ Բրեդ Փիթը վեգան է, ավելի ճիշտ բուսակեր է եւ հրաժարվել է միս օգտագործելուց։ Փոխարենը ինքը շատ սիրում է օգտագործել պիցա եւ ժամանակ առ ժամանակ հանդես է գալիս բնական մորթի օգտագործողների դեմ։ Եվս մեկ աստղ, որը բացահայտ դեմ է դուրս գալիս միս օգտագործողների դեմ, եւ այս անգամ խոսքը Տիտանիկի աստղ Քեյթ Ուինսլետի մասին է։
Ճիշտ է, Kate Winslet-ը օգտագործում է ձուկ եւ ձկնամթեր եւ այնուամենայնիվ իր կերակրացանքում գերակշռում են կանաչ գույնի բանջարեղենները։ Ես քեզ շնորհակալ եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Եթե լինեմ առավել անկեղծ, ապա կխոստովանեմ, որ ես սեզոնային բուսակեր եմ, եւ տարվա մեկ հատված նորգանիզմս մսից ի սպառ հրաժարվում է։ Ալինա Ավետիսյան։ Մարտի 1-ից, երբ առաջին գարնան օրը բացվում է, իմ օրգանիզմը սկսում է կատեգորիկ մերժել բոլոր տիպի մսային սնունդները։ Ինձ դուր է գալի ավելի կանաչը, բանջարեղենը, ավելի գունայինը։ Առասպրակ սննդին հանգիստ եմ վերաբերվում եւ ավելի շատ սիրում եմ այն վայելել տեսողականով, գունայինով եւ հոտայինով։ Այսպես ընդհանրացնեմ, որ տարվա կեսը մարտից մինչև ուրեմն սեպտեմբերի 1 իմ սննդակարգը հիմնականում ամփոփված է բուսականով։ Կոնկրետ օրգանիզմս մերժում է կոնկրետ մսի, լինի դա խաշած, տարբերակով, թե տապակած, կապչունի։ Հենց աշնան առաջին օրվանից արդեն արտանում այդ ցանկությունը նորից մսով սնվելու, իսկ դա պետք է լինի միայն խաշած տարբերակով։ Առասարակ կարմրացրած եւ տապակած ուտելիքներ չեմ սիրում, բայց ինձ մեն դեպքեր, որ ստիպված օգտվում եմ, քանի որ ընտրության հնարավորություն չեմ ունենում։ Закончили? Да, очень вкусно. Садитесь, попробуйте всё остальное. Есть улитки, Джина сама обслужит вас. Нет, я не буду есть. Ешьте. Ալինան անկեղծ խոստովանում է, որ բուսակերության ժամանակահատվածում իր կերակրացանքում գերակշռում է բանջարեղենը, որոշակի չափով կատնամթերքը եւ ձուն։ Բուսական զնդակարգի ժամանակ ուտում եմ բացարձակապես ամեն ինչ, որ կապված է բանջարեղենի եւ մրգերի հետ։ Չկա, ա, կա, իրոպե հիշեցի։ Ուզում եմ ասել, չկա այդպիսի մի բանջարեղեն, որ չսիրեմ եւ մերժեմ։ Դա բղբեղնամ, խոսքը կծուի մասին չի։ Եթե ինչ-որ մի ուտեստից ես բղբեղի հոտ եմ առնում, ողակի չեմ օգտվում դրանից։ Այնպես չի, որ բացարձակ բանջարեղենով եմ եւ մրգերով եմ սնվում, չէ։ Կենթանականից նույնպես օգտվում եմ ձու կատնամթերք։ Սպիտակուցների անհրաժեշտ քանակությունը ես ստանում եմ իմ շատ սիրելի սնկից։ Ուրեմն կան ուտելիքներ, որոնց ես չեմ սիրում իրենց անունի համար։ Ասենք, ո՞նց կարամ ես ուտեմ մի բան, ինչի անունը լոբիա կամ բորշ։ Շատ եմ սիրում սմբուկ եւ շատ եմ սիրում կարալյոկ։ Երկուսն էլ մեծ քանակությամբ յոդ են պարունակում իրենց մեջ, երևի թե օրգանիզմս էլ այդ պահանջը ունի։ Ալինան անկեղծ խոստովանում է, որ այս սննդակարգով ինքը սնվում է մարտի 1-ից մինչև սեպտեմբերի 1-ը։ Սեպտեմբերի 1-ից կլիմայական որոշակի փոփոխությունները թելադրում են անցնել արդեն մսային սննդակարգին։ Երբ ավելի հով է լինում, ավելի հանգիստ է օրգանիզմը մարսում, ցանր կերակուրները մսով պատրաստված։ Բայց ես սիրում եմ ուղղակի մաքուր խաշած միս, առանց որևէ հավելումների։ Սեղանից շատ եմ սիրում գարի միս, գիտեմ, դա ամեն մեկը չի սիրում, բայց ասեմ, որ գարի միսը էկոլոգիապես ամենամաքուրն է, որովհետև այլ տիպի խալտուրայով նրանց կերակրելու դեպքում ուղղակի սատկում են, դրա համար այդ միսը ավելի մաքուր է։ Ճիշտ է, ոմանց մոտ այդ հոտը, այդ համայնը անդուր է, բոլորը չեն, որ սիրում են գարի միս, բայց ես սիրում եմ։ Եվ իհարկե պետք է սառնարանում միշտ լինի երշիկ, իր բոլոր վնասակար հատկությունները շատ եմ սիրում։ Есть колбаса жареная. Жареная? Попадешь к вам в дом, научите есть всякую гадость. Поли, тащи свою колбасу. Շարունակելով համաշխարհային շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային բուսակերների եւ վեգանների թեման, եւ այս անգամ գուզեմ հիշատակել Պամելա Անդերսոնի անունը։ Սեքս խորհրդանիշը տերևական ժամանակ հանդիսանում է վեգան եւ բացահայտ հանդես է գալիս այն մարդկանց դեմ, ովքեր տանջում են կենդանիներին եւ որքան հնարավոր է շատ հորդորում է մարդկանց, որպես իրենք տեղեկացված լինեն, թե որքան շատ են դաժանությունները կենդանիների հանդեպ։ Աստղային բուսակերների թեման 1992 թվականին համալրեց նաև հոլիվուդյան աստղ Թոբի Մագուայերը, սակայն ինքը դրանով չսահմանափակվեց եւ 2009 թվականին դարձավ նաև վեգան։ Հենց ինքը դերասանը խոստովանում է, որ իր վեգան դառնալու ընտրությունը պայմանավորված է նրանով, որ ինքը երբեք չի սիրել եւ ցանկություն չի ունեցել ուտել միս։ Եվս մեկ աստղ, որը դարձավ վեգան 21 տարեկանում, եւ այս անգամ խոսքը երգչուհի եւ դերասանուհի Ալիսա Սիլվերսթոունի մասին է։
Ես ուղղակի մի օր նայեցի իմ շունիկին եւ հասկացա, որ եթե ես չեմ ուզում որպեսզի ուտեն իմ շունիկին, ինչպես ես կարող եմ ուտել այլ կենդանիների, որոնք եւս ունեն ապրելու իրավունք։ Այս խոստովանությունը ինքը արեց Oprah Winfrey Show-ի ժամանակ։ Դեսկես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Բուսակերությունը մեր ընտանիքում կրում է պարբերական բնույթ, որը կարող եմ ասել փոխանցվում է ժառանգաբար։ Մայքլ Քոթանջան։ Դե հայրիկը յոգիստ էր եւ ինքը միշտ լսում էր իր օրգանիզմը, այդպես ասած, եւ ինչ որ ժամանակ առ ժամանակ ինչ-որ մի մթերք էր ընտրում եւ սկսում էր շատ հաճախ դա օգտագործել ու մեծ մասամբ մսային բաներից ժամանակ առ ժամանակ հրաժարվում էր, բայց լինում էր նույնիսկ շրջաններ, որ ինքը օգտագործում էր նաեւ այդ միսը։ Անդրադառնալով Մայքլին, պետք է փաստել, որ ինքը չի դասում իրեն բուսակերների թվին։ Սակայն իր կյանքում էլ եղավ ժամանակահատված, երբ ինքը ուներ մսակերության հետ կապված որոշակի սահմանափակում։ Երբ որ մայրս հղի էր եւ հայրիկի հետ գնում էին Հայաստանով գաստրոլների եւ այլն, եւ այն ժամանակ հիշում եք, թե ինչպես էին դիմավորում դերասաններին դրսում, ոչխարին մորթում։ Ոչխարն ինչ էր։ Բա հա ոչխար։ Իր մաման երբ որ հղի էր, անդադար աչքի առաջ ոչխարը մորթել է, ու իր մոտ շատ տաղաճ վիճակ է սկսվել, որից հետո, երբ որ ես ծնվեցի, իսկ ես շատ եմ սիրում միս, ասում եմ սիյադնի եմ էլի այդ առումով, եւ նաեւ ոչխարի միս եմ շատ սիրում, բայց երբ ուտում էի, ես չէի կարողանում նրան մարսել եւ շատ բարդություններ էին լինում։ Հենց այդպես մեր ծանոթներից մեկը, որը շատ համուտ էր, ասեց հենց դա է երիտե պատճառը, որ հենց հղի ժամանակ կինը նայած ինչից կարողա տենց ռեակցիա տա, դա անցնում է արդեն երեխային։ Մայքլն անկեղծ խոստովանում է, որ Ռաֆայել Քոթանջանի բուսակերությանը նախապատվություն տալու ձիրքը ժառանգեց իր դուստրը Լիկա Քոթանջանը, որը դարձյալ լսելով իր օրգանիզմի ցանկությունները միս չի ուտում։ 1 տարեկան, 2 տարեկան արդեն հասկանում էինք, որ ինքը շատ տաղաճությամբ է վերաբերվում այդ մսին եւ շատ դժվարությամբ ուտում։ Աշխենը պատրաստում էր հատուկ ինչ-որ ճաշեր, որ միայն, ասենք, ջուրն էր օգտագործում, բան միևնույն է։ Այդպես էլ էր հասկանում, որ այնտեղ միս կա։ Ես բանջարեղեն եմ սիրում, թթվաս է, մակարոն։ Հա։ Կարտոշկա։ Պանիր։ Իսկ լոբազգիներից ինչ ես սիրում։ Լոբի ամենաշատը։ Հրինց լոբի, հդկածավար, միրգ սիրում ես։ Այո։ Ինչ մրգեր ես սիրում օրինակ ուտել։ Ամենաշատը խնձոր, խաղող եւ նարինջ։ Բադեղծը, օրացալ։ Դեղ շատ ես սիրում։ Մի ժամանակ ծու ուտում էր, շատ սիրում էլ էր։ Հիմա ոնց որ դա էլ է քիչ-քիչ դուրս գալիս իր ռացիոնից։ Մի անգամ հասարանսը դա չի դինացել, ընդ ընկերներս խորոված շատ են սիրում, միակը ես եմ, որ չեմ ուտում միս, ու միջով մեկի պապան սարկում էր խորոված, իսկ սա ընկերները հետևից վազելով ուզում են կան խորոված ուտեն, իսկ ես սա նստած եմ ու որոշում եմ ուտեմ, որտեղ տխրում եմ, որ մենակ ես եմ, որ չեմ կարում ուտեմ, բայց փորձեցի, էդի դուրս չեկա, չբայց ասեցի իրաց, որ դուրս եկա, բայց մեկա չէի։ Ես կարծում եմ, որ չի կարելի մարդուն երբևիցե ստիպել ինչ-որ մի բան անել իր կամքին հակառակ։ Շարունակելով համաշխարհային շոու-բիզնեսի ամենից ամենաաստղային վեգանների եւ ուսակերների թեման, եւ այս անգամ կուզեմ հիշատակել դերասանուհի Նատալի Պորտմանի անունը։ Ինքը դարձավ վեգան 2009 թվականին, երբ կարդաց Ջոնաթան Սաֆրանֆոերի «Կենդանիներ ուտել» գիրքը։ Սակայն 2011 թվականին, երբ Նատալին հղի էր, ինքը սկսեց ուտել ձու եւ կատնամթերք, որովհետեւ հասկացավ, որ իր օրգանիզմը ձվի եւ պանրի պահանջ ունի։ Իսկ հա երկչուհի Արիանա Գրանդեն դարձավ վեգան 2013 թվականին, որովհետեւ իր խորին համոզմամբ բուսակեր մարդը շատ ավելի երջանիկ է։ Իսկ ահա Ադելը եւս մեկը երկչուհի դարձավ վեգան 2011 թվականին։ Պատճառը շնիկն էր։
Որովհետև երբ Արիանա Գրանդեն ամեն անգամ փորձում էր ուտել միս, իր աչքի առջև գալիս էր իր շունիկը ու երբ ճույն հասկանում էր, որ միս ուտել այլևս չի կարող։ Դեսք ես շարունակում եմ ներկայացնել ձեր ուշադրությանը մեր այսօրվա շքերթի մասնակիցներին։ Ես չեմ դասվում այն մարդկանց թվին, որոնք եթե միս չուտեմ, չեն կշտանա։ Ես ավելի շուտ բուսակեր եմ։ Մասնավորապես շատ սիրում եմ տարբեր տեսակի կանաչիներ, ինչպես թարմ վիճակում, այնպես էլ շոգեխաշած և տապակած։ Համլետ Թադևոսյան։ Բոլոր ուտելի կանաչիները ինձ համար ուտելի են։ Ծնեբեկից սկսած, սիբեխով, մանդակով, ավելուկով, դաշտի կանաչներով, սինց, կան կանաչիներ, որոնք ուտում եմ հում, կան տեսակներ, որոնք թթու են դնում թթվի տեսքով, մարինադի տեսքով։ Սա գալիս է ինձ մոտ շատ վաղ ժամանակներից, որովհետև ես ունեի հայրական տատ Վարսենիկը, որը հավաքում էր աշխարհի ամենաչքրախ կանաչիները։ Սարգերթան բանջար հավքիմ, ավելի համեղ գերագուր գեպիմ։ Ետեղից եմ սովորել կանաչի ուտելը։ Դատելով Համլետ Թադևոսյանի սլացիկ կազմվածքից կարելի է ենթադրել, որ ինքը քչակեր է կամ հետևում է առողջ ապրելակերպի բոլոր կանոններին։ Սանուդի նկատմամբ խտրականություն չունեմ, որ այդ սա շատ եմ սիրում, երբ որ քաղց եմ զգում, ցանկացած բան կարող եմ ուտել ու հագենալ։ Ես եմ սլաց, թե ճաշն համեղ, հնսակ։ Չեմ ուտում շատ, այսինքն ոչ թե միտումնա, որ չեմ ուտում, այլ իմ բնույթն է այդպես, ինչ կա տանը, ինչ է պատրաստած, դա էլ ուտում եմ։ Իսկ բուսակերությունը կարծում եմ ոչ միայն իր վիտամինային ազդեցությունը օրգանիզմի համար, նաև թեթև կերակուրա, դյուրամարս, կարող եմ անչափ ձուկ ուտել, չեմ կշտանում ձկից և խտրականություն չկա, ինչ տիպի ձուկը և ինչպես է պատրաստած։ Մարտիրոս Բադալյան ունենք մեր կոլաժիստ նկարիչ, Հանրապետության վաստակավոր նկարիչ, չքնաղ մի անձնավորություն, Ռուսաստանից իրան ձուկ էին բերել, զանգարեց, ասեց. Ես գիտեմ, որ դու լավ ես մորթազերծանում, կգաս նախ գարեջրով կմբոշխնենք այդ ձուկը, և հետո ասեց, կհանես այդ մաշկ ամբողջովին, որ ես դրանով կոլաժ եմ ստանալու, ու ստացավ չքնաղ մի նկար։ Շապատման մեջ մեկ-երկու անգամ ձու ուտում եմ։ Պանիրը սեղանի զարդնա, թան շատ եմ սիրում, թանը բրթոշը, ակրոշկա կոչվածը, ամեն օր լինի կուտեմ դա, ցուզ եմ սիրում, դեղց եմ սիրում, հատկապես դեղցը կոնյակով եմ շատ սիրում, խաղով սիրում եմ հաց ու պանրով ուտել, սալոր սիրում եմ։ Այ ամենահարուստ մետաղներով հարուստ միրգը դա խնձորն է, որ ես տարվա մեջ չգիրեմ, մեկ կամ երկու հատ ուտեմ, թե չէ։ Ուսական ծագում ունեցող սննդամթերքի և ոչ պակաս օգտակար ձկնամթերքից բացի Համլետ Թադևոսյանը շատ կարևորում է սուրբ ջուրը, այն է արծաթաջուրը։ Կա այսպիսի պատմություն արծաթաջրի հետ կապված, մակեդոնացու արշավանքների ժամանակ զորքը հիվանդանում է ու սկսում են զինվորներ մահանալ բավականին մեծ քանակով, բայց հրամանատարական կազմից ոչ մեկը չի մահանում, հետո պարզում են, որ հրամ կազմի սպասկը արծաթեղենից է և նրանք օգտվում են արծաթե ափսեներից, բաժակներից, կտարներից և այլն։ Երբ որ այդ պատմությունը լսեցի արծաթի մասին, արծաթե ջուր և այլն, դա կոչվում է անմաղական ջուր, միշտ ունեմ տանը, անհրաժեշտ դեպքում եմ ես օգտագործում, ես հենց զգում եմ, որ պիտի հիվանդանամ և այլն, միանգամից օգտագործում եմ այդ արծաթաջուրը։ Գիտնականները, բժիշկները ապացուցել են, որ արծաթաջուրը 650 հիվանդություն է բուժում, անգամ եկել են եզրակացության, որ քաղցրեղածին բակտերաներն է կանգնացնում, մաքրում, երբ դեռ սկզբնական շրջանում է լինում դա։ Ոսկորների ամրության հետ կապված, աղեստամոքսային տրակտի հետ կապված, շնչառության հետ կապված, և ինչու չէ, մարդու օրգանիզմում կան այդ պարազիտները, մաքրումը նաև դրանք։ Օգտագործելուց հետո պատկերացրեք, չեմ հոգնում, ամբողջ օրը կարող եմ էներգիայով աշխատել ու ով չանել, իմ տարիքում չհոգնելը, դա արդեն առողջություն է։
Ամենից ամենան շարունակում է եթերը եւ բոլոր նրանք, ովքեր հենց այս պահին միացան մեզ, ուզում եմ ասել, որ այսօր մենք խոսում ենք ամենից ամենաաստղային բուսակերների եւ վեգաների մասին։ Շատ հետաքրքիր բացահայտումներ դուք արդեն բացեք թողել, սակայն ոչ պակաս հետաքրքիր մանրամասներ սպասում են մեզ առջևում, մնացեք մեզ հետ։ Իմ կյանքում եկավ մի շրջան, որ դարձա բուսակեր։ Այն է, հրաժարվեցի միս ուտելուց։ Ինչ ունեցավ իր դրական արդյունքը քաշի պակասեցման իմաստով։ Կարեն Գրիգորյան։ Իմ կյանքում բավականին տարբեր դիետաներ եմ փորձել, ու այդ դիետաները բերեց նրան, որ գեղեցիկով որոշեցի, որ հրաժարվելու եմ բուսակերությունից, անցնելու եմ ամբողջությամբ բուսակերության։ Մոտ 1 տարի փորձեցի, շատ բարդ էր, անկես պիտի լինեմ, որովհետև մարդով շատ է սիրում միս ուտել, հա, միանգամից այդպես կտրուկ անցնել բուսակերության բավականին բարդ էր, բարդ էր նաև այն առումով, որ թե ընկերները, թե ընտանիքը, եթե հասարակություն այդ լոյալ չէին վերաբերում ին որոշմանը, եւ բոլորը փորձում էին համոզել, հա, որ դա կարող է ինչ-որ առողջական խնդիրների բերել։ Իրականում չէի ասի, թե առողջապես ինչ-որ պես հետևանք ունեցավ, ես կասեի նույնիսկ ավելի լավ հետևանք ունեցա, որովհետև քաշի նվազում էր կտրուկ նկատվում, գիտես քան կիլո, 50 կիլո է դարը, ահավոնի արելի է, որ մեկ տարի հետո ինքնակամ եմ հրաժարվել, իհարկե անցումը բավականի սահուն էր, վերադարձ ավելի շուտ մսակերության, որովհետև ամբողջ կյանքում եղել եմ մսակեր։ Հիմա փորձում եմ ավելի այսպես ինտերվալային, հա, ժամանակավոր բուսակերությամբ զբաղվել։ Կարենն անկեղծ խոստովանում է, որ բուսակերության ընթացքում ինքը հրաժարվել էր թերևս միայն մսից, քանի որ թե ձու եւ թե կատնամթերքն իր կերակրացանկից չէր վերացել։ Բուսակերության ժամանակ իրականում չկարողացա հրաժարվել կատնամթերքից, չնայած ժամանավանդ բաներից, որովհետեւ իմ ամենօրյա սնդակարգում առկա է, հա, պանիրը, լոլիկը, կանաչինը եւ այսինքն անթատ նույն բաներն է կրկնվում, որն էլ հիմնական այս պահին սննդակարգի մեջ մտնող ուտեստներն են։ Նաեւ նշեմ, որ երբեմն ձկնամթերք է օգտագործում, ծովամթերք նույնպես, որը նույնպես ենթադրում է, որ բուսակերության ժամանակ պետք է չօգտագործես, բայց ես խախտում եմ երևի թե այդ կանոնները։ Իսկ հիմա շատ եմ սիրում ձկնամթերք, ծովամթերք, որովհետև շատ առողջարար է եւ այնքան էլ չեմ համարում, որ դա վնաս է բնությանը, որովհետև ի վերջո եկեք չմոռանանք, որ բուսակերության հիմքում ընկած է նաեւ բարձր գաղափար, եւ ես նույնպես հետեւում եմ այդ գաղափարին, որ պետք է կենթանիները ինչը վնասել եւ այլն, բայց իսկապես դժվար է, ու հիմա էլ եթե անկեղծ լինեմ, մտքով հասկանում եմ, որ սխալ բան եմ անում, բայց հրաժարվել չեմ կարողանում այլևս։ Այդ ամենին Կարեն Գրիգորյանը հավելեց. Այս պահին նույնպես հատուկ սննդակարգի եմ հետևում, որը ճիշտ հակառակը ենթադրում է բավականին շատ մսի կիրառում սննդակարգում, ինչն էլ մյուս ծայրահեղությունն է։ Այս սննդակարգի անցնելը ոչ միայն քաշի նվազումներ, այլ նաև առողջական, որովհետև եթե բալանսավորված է սնվում, ժամանակին կարողանում ես արդեն անցում կատարել մյուս փուլին, կոնկրետ իմ դեպքում կետոդիետայի մյուս փուլին, ապա կարծում եմ որևիցե հետևանք չի կարող ունենալ օրգանիզմի վրա, բացի դրական ազդեցությունից։ Իհարկե այս ամենին նաև պարտադիր սպորտը պետք է լինի, քիչ ստրեսային ապրելակերպը, լավ քնելը եւ այլն եւ այլն։ Այսինքն պետք է մաքսիմալ փորձել ապրելակերպ դարձնել, առողջ ապրելակերպը, որն այս ժամանակի ընթացքում շատ ակնհայտ իր արդյունքը կտա արդեն մարդու ոչ միայն արտաքինի, այլ նաեւ հոգեկան աշխարհի։ Եվս մեկ մասնակից մնաց ներկայացնել ձեր ուշադրությանը, եւ ես առանձնահատկորեն շահելու ձեր համբերությունը, հանձնում եմ եթերը նրան։ Կստեմ, որ ասեմ, երթվյալ բուսակերը։ Ես ավելի շուտ հետևում եմ առողջ ապրելակերպին, որն իր մեջ ենթադրում է որոշակի սահմանափակումներ։ Մարկ Ալեքս։ Երթվյալ բուսակեր չեմ, բայց միշտ չեմ ուտում, որովհետև հասկանում եմ, որ այդքան լավ բան չի։ Ես հասկանում եմ, որ սպիտակուցները շատ պետական բաներ են մարդու օրգանիզմի համար, բայց իրենց կարելի է ստանալ նաև շատ ուրիշ բաների միջոցով։ Ուտում եմ բանջարեղեն, եւ ինչի ասացի, երթվալ բուսակեր չեմ, որովհետև ուտում եմ միայն հավի միս։ Ու շատ եմ սիրում ձկնեղեն առհասարակ ծովամթերքի համար, խելքս իմը չի։ Ես դա լրացնում եմ նաև վիտամիններով, հատկապես ամառ, ձմեր, վիտամինի կոմպլեքս եմ անցնում, որտեղ ամեն ինչ կա։ Եվ ի վերջո, լինելով արվեստի մարդ եւ լինելով անընդհատ բեմում, քաչ գիտակցում եմ, որ պիտի հետևել մարմնին նախ եւ առաջ, նենաժրացա, ունենալ քիմքի կուլտուրան։ Էնպես որ խոզուկ չեմ ուտում, գառնուկ չեմ ուտում, տավար չեմ ուտում, ուտում եմ հավ եւ ծովամթերք։ Այդպես թեթև է քեզ գում։ Կյանքի որակը միանշանակ փոխվում է, որովհետեւ կա այդպիսի հասկացողություն, չուդը գալադանի է, այսինքն բեռնաթափման օր հայտարարելը ինքը միայն դրական առադառնում մարդու օրգանիզմի վրա եւ ուղեղի բջիջների վրա։
Մարկն անկեղծ խոստովանում է, որ չնայած իր կերակրացանքում կան որոշակի սահմանափակումներ մսային կերակուրների հետ կապված, այնուամենայնիվ ինքը երբեք այդ փաստը չի հանրայնացնում, երբ հյուրընկալության ժամանակ բացահայտում է, որ սեղանին առկա են հիմնականում իր կերակրացանքի մեջ չընդգրկված ուտեստներ։ Սոցիումի մեջ Մարկը էլի իր կոմֆորտ զոնան ստեղծում է, եթե ես գնում եմ հյուր եւ գիտեմ, որ անծանոթ տեղ եմ եւ ենթադրենք հրավիրող կողմը չգիտի Մարկը ինչ է սիրում ուտել, Մարկը սեղանի վրա ուշադիր նայելով կհասկանա հաստատ իրեն որն է, այսինքն եթե դրված է միայն զեյթուն, ես կուտեմ միայն զեյթուն, կասեմ որ ես սոված չեմ, եթե գնացել եմ ընթրիքի ու հասկանում եմ որ ոչինչ չեմ ուտելու, կամ հաստատ է սեղանի վրա բացի մսայինից ուրիշ բաներ կլինեն։ Մարկն անկեղծ խոստովանում է, որ միակ մսատեսակը, որն ինքը ուտում է, ավելին շատ սիրում է, հավի միսն է։ Ես շատ եմ սիրում հավի կրծքամիսը։ Ու ես ինքս շատ եմ սիրում պատրաստել, ու համով եմ շատ պատրաստում, ընկերները շատ լավ տեղեկ են դրանից։ Այդ սմիտանայով, մայոնեզով, համեմունքներով, կարիով, երբ որ մշակում ես ու տենց իրան տենց ծեծում ես, մի քանի ինստանցիա պիտի անցնի Մարկի մոտ, մինչև հասնի այդ եռացող թավան, բայց ես կարողանում եմ ինքս ինձ գոհացնել։ Այդ իրա խրուստյաշի կորոջկան, այդ բանը, ես պայմանը դա ուչին, ոչ ինչ վրեդն է։ Հա, բայց այդ մի գրիշոկը ունեմ։ Ես շատ եմ սիրում կաթ, ես շատ եմ խմում կաթ, ես կաթով նույնիսկ լվացվում եմ, թթվասեր եմ ուտում, պանիրներ շատ եմ սիրում, տարբեր տեսակի, բացի ոչխարի պանրից։ Այդքան պրոբլեմատիկ չեմ։ Գլավն է բա զավտրակը, ճոպսի, ուղեղը աշխատի, որովհետև քնած ժամանակ օրգանիզմը դատարկվում է, նախաճաշ անել, սուրճ խմել ու ընթացքում փոքր-փոքր ինչ-որ պիրիկուսներ։ Այդ ամեն ինչը իհարկե ամեն առավոտ երկու բաժակ ջուր խմելուց հետո։ Բժիշկ նստեության ամենամարդասեր մասնագիտությունն է։ Բժիշկը ոչ միայն գիտելիքներ և փորձառություն ունեցող հանձնավորություն է, այլ բժիշկ նստեության էություն է, որը կոչված է հասնել օգնության մարդկանց անկախ ամեն ինչից, անկախ ստեղծված իրավիճակներից։ Շատերին թվում է, որ կան առաջնային և երկրորդային առողջական խնդիրներ, և օրինակ եթե ունես խնդիրներ ատամների հետ կապված, ապա դրանք կարելի է հետաձգել, որովհետև կան ավելի անհրաժեշտ ու կարևոր հարցեր։ Իհարկե ամեն ինչ կյանքում հարաբերական է, սակայն վստահեցնում եմ ձեզ, որ մարդու օրգանիզմում ամեն ինչ փոխկապակցված է, և դասել առողջական խնդիրները առաջնային և երկրորդայինի, մեղմ ասած, ճիշտ չէ։ Հենց այդ ամենի մասին էինք օրեր առաջ զրուցում GM Dental Clinic-ի համահիմնադիր բժիշկ օրթոպեդ Մերի Երանյանի հետ, որը իր դասախոսական պրակտիկայից բացի ունի նաև մեծ աշխատանքային փորձ Հայաստանի կենտրոնական զինվորական հոսպիտալում։ Մի խոսքով, հետաքրքիր թեմաների շուրջ զրուցեցինք մենք իր հետ, և այդ ամենի մասին որոշեցի կիսվել նաև ձեզ հետ, սիրելիներս, ահա թե ինչու հյուրընկալվեցինք GM Dental-ում։ Մանկուց եմ երազել միշտ բժշկի գործը շատ սիրել եմ։ Որոշել եմ սկզբից դառնալ մանկաբույժ, ճիշտ ասած, բայց հենց սկսեցի ատամի խնդիր ունենալ, գնացի բժշկի, իմ ստոմատոլոգը այնքան լավ գործ արեց ու միանգամից ինձ բացատրելով սկսեց իմ ատամները բուժել, ես ուղղակի սիրի արվեցի բժշկի մասնագիտության ստոմատոլոգի, ու այդ օրվանից որոշեցի, եթե բժշկական, ուրեմն ստոմատոլոգական պայման։ Ընդունվեցի Երևանի պետական բժշկական համալսարանի ստոմատոլոգիական ֆակուլտետը, ընդունվեցի արդինատուրա, որը նեղ մասնագիտացում էր օրթոպեդիա, ու մեծ մասը 3 տարին օրդինատուրաս Երևանի կենտրոնական զինվորական հոսպիտալում է անցել, որտեղ շատ մեծ փորձ եմ ունեցել, ավարտելով օրդինատուրաս այդ տարի հենց ընդունվեցի Երևանի պետական բժշկական համալսարանի օրթոպեդիկ ստոմատոլոգիայի ամբիոնում որպես դասախոս։ Ուսանողական տարիներին նենց ստացվեց, որ ես գտա իմ ընտրյալին, որը մենք երկուսս էլ այդ գործի մեջ էինք։ Միասին աշխատելով որոշեցինք, եկանք հասանք նրան, որ պիտի ունենանք մերը, բացեցինք մեր սեփական կլինիկա։Մեր կլինիկայում լիներ այնպիսին, որ թե լաբորատորիա ունենայինք, եւ թե կլինիկա, որպեսզի
միշտ մեր օրթոպեդիան, օրթոպեդի գործը կայանում է նրանում, որ մենք կապված ենք լաբորատորիայի հետ։ Եթե չունենանք լաբորատորիա, բարդանում է մեր գործը։ Եվ այդ իսկ պատճառով որոշեցինք ունենալ, ստեղծել մի կլինիկա, որտեղ կլինի նաև լաբորատորիա։ Մեզ համար կլինիկան բացելուց առաջնահերթ ու ամենակարևորը այն էր, որ մեր պացիենտները պահպանեն իրենց բնական ատամները։ Մեզ հայրս գիտենք, նենցա, որ մինչև ատամը շատ ուժեղ չի ցավում, չեն գալիս պացիենտը բժշկի մոտ։ Այսինքն մենք անում ենք այն, որ պացիենտը ունենա իր պահպանի իր բնական ատամը, այսինքն չհեռացնենք, նոր դնենք իմպլանտ եւ այլ եւ այլ, ինչքան հնարավոր է պահպանենք առողջ ատամը։ Մենք որպես բժիշկ առաջին հերթին նայում ենք ճիշտ նստեցումը, եզրային հպումը, որ երկրորդային կարեսի առաջացման չգնանք, այսինքն երկար պահպանենք բնական առողջ ատամները։ Հետո նոր արդեն անցնենք մյուս պրոթեզավորման։ Ունենք վիզիոգրաֆ, որը տեղում պացիենտին նկարում ենք, ռենգեն ենք անում պացիենտի, ատամը գնահատում ենք, արմատը գնահատում ենք, այսինքն չենք ուղարկում մեկ այլ լաբորատորիա, մեկ այլ կլինիկա ռենգեն։ Ունենք նաև մեր լաբորատորիան, որը անմիջապես կազմակերպում ենք ու պրոթեզավորումը կատարում ենք հենց տեղում մեր կլինիկայում։ Պացիենտը, որ գալիս է ինձ մոտ, առաջինը ես դիագնոզում եմ, տեսնում եմ այդ ատամը ինչքան կյանք ունի, ինչքան կծառա իրան, ռենգեն եմ անում, ուսումնասիրում ու ճիշտ լուծումը տալիս եմ, ասում եմ պացիենտին, բացատրում եմ, որ ունենք մի քանի տարբերակներ լուծման, միասին ընտրում ենք մի տարբերակ, որը որ ամենաարդյունավետ տարբերակն է, թե պացիենտի համար, թե բժշկին, որտեղ արդեն վստահում ենք քեզ ու գիտեն ինչ պիտի անես, ու որոշում ենք, անցնում ենք մեր բուժման պլանին։ Կլինիկայում մենք կատարում ենք թե թերապևտիկ բուժում, օրթոպեդիկ բուժում, վիրաբուժական բուժումներ, այսինքն պրոթեզավորում ենք անում, թե իմպլանտներ ենք անում, իմպլանտի վրա տեղադրում շարժական անշարժ պրոթեզավորումով, վինիրներ ենք անում, նույն երեսպատիչներն են, պսակներ, կամուրջներ և թերապևտիկ բուժումներ։ Պսակը այդ կառունկան է, որ ասում են, պսակը հայերեն է։ Հիմա պացիենտները, երբ որ գալիս են անատամ ծնոտներով մեզ մոտ, մենք իրենց որոշ ժամանակ հետո լիարժեք ժպիտ ապահովում ենք, կատարելով իմպլանտի տեղադրում, արդեն իրա վրա կատարում ենք պրոթեզավորում։ Վինիրները հիմա ամենաէսթետիկն են, երեսպատիչները կատարում ենք այն դեպքում, երբ որ պացիենտը գալիս է էսթետիկայի հետևից, այն առումով, որ կարա լինի առողջ ատամները ինչ-ինչ պատճառներով շեղումներ չնչին ունենան, կամ թե գույնի առումով, թե տեսքի, թե դիրքի առումով, որը վինիրները ուղղելով մենք կատարում ենք, տալիս ենք իրեն երազած ժպիտը։ Բայց ոչ բոլորին ենք անում, ճիշտ ասած, այն առումով, որտեղ եթե 20 տարեկանը գալիս է, ափսոսում ենք, ասում եմ չէ, ուղարկում եմ։ Ես շատ սիրում եմ նաև դասախոսությունը եւ բժշկական համալսարանում դասավանդում եմ նրանով, որ միշտ մեջն ես լինում այդ թեմայի, այսինքն թե գնում ես վերապատրաստումների, թե կոնֆերանսների, թե ինքդ աշխատում ես քեզ վրա, հոդվածներ ես գրում։ Իմ 20 տարվա փորձից ելնելով ես մի օր չի եղել, որ փոշմանեմ, որ ընտրել եմ այս մասնագիտությունը, քանի որ իմ պացիենտները իրենց գողունակությունն են միշտ հայտնում, թե Facebook-ով, թե զանգելով, թե իրենց հարազատին, իրենց ծնողին բերելով ինձ մոտ, որ համոզելով իրենց երեխային անգամ, որ անցավը, ունեմ շատ պացիենտներ, որոնց հետ ընկերացել եմ ու կապը գրեթե չի էլ կորում իմ պացիենտներ, բոլորի հետ հարազատացել ենք, այսպես ասած, ու բերում են իրենց հարազատներին, ընկերներին, քույրերին, ու երբ տեսնում ես պացիենտի երջանիկ աչքերը, դու քեզ բավարարված ես զգում, որովհետև պացիենտդ շատ գոհ է։ Եկել է պահը, ով է նախ խորագրի, որի շրջանակում մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդու ոչ հայտնի լուսանկարն է ներկայացնում իրենց ուշադրությանը։ Իդեպ նաև դուք, սիրելի հեռուստադիտողներ, ունեք հնարավորություն մասնակցել մեր այս խորագրին, ուղարկելով հայտնի մարդկանց ոչ հայտնի լուսանկարները մեր Facebook-յան պաշտոնական էջին, որն է ամենից ամենաաստղային շքերթ։ Դե իսկ ամենահետաքրքիրները ես բնականաբար կներկայացնեմ եթերում։
Եվ այսպես, այսօրվա մեր մասնակիցները պետք է գուշակեն, թե որ հայտնի մարդն է այսօրվա ով է նա խորագրի հերոսը։ Ամերիկացի դերասան։ Հա, գիտեմ, մի անգամից կարող եմ պատասխանել։ Ես իր ֆանատն եմ եղել 13 տարեկանից, սիրահարվել եմ ու մինչև հիմա էլ սիրահարված եմ։ Ինձ թվում է Ջոնի Դեփն է։ Ջոնի Դեփը։ Ջոնի Դեփը ասեմ։ Ինքը ամենաիդեալական տղամարդն է, ինքը Ջոնի Դեփն է։ Ցնդվում եմ ես իր համար, իմ ամենասիրած դերասաններից մեկն է։ Ահա այսպիսին էր մեր այսօրվա շուքերթը լի հետաքրքիր ու բովանդակալից բացահայտումներով։ Եվ այդ ամենին թերևս հավելեմ, որ յուրաքանչյուր մարդ ազատ է իր որոշումների մեջ։ Ոմանք երջանիկ են, քանի որ ուտում են միս, իսկ ոմանք էլ իրենց երջանկությունը գտնում են բուսակերության մեջ։ Դեսքից մնում եմ այն ասել, որ հաջորդ շաբաթ էլ մեզ սպասում է շատ հետաքրքիր մի անվանակարգ, այնպես որ ակտիվ հետևում ենք անոնսներին, բացահայտում անվանակարգը, շուքերթը և իհարկե սրտատրոփ սպասում մեր հաջորդ եթերին։ Դեսքին կհանդիպենք արդեն հաջորդ կիրակի ամենից ամենաժամանցային եթերում։ Հաջողություն։